Ներառական կրթությունը տեղակրթության մատչելիությունն է, հասանելիությունն է բոլորի համար։ Ներառական կրթությունը բացառում է ցանկացած տիպի խտրականություն, որովհետև այդպիսին Արտեմիսի ինքը կայացված գործընթաց է, իսկ համընդհանուր ներառմանն ընդառաջ գնալով պիտի ասեմ, որ իրոք բոլոր դպրոցներն էլ մարզում պատրաստված են, ունեն հարմարեցված միջավայր։ Որոշակի խնդիրներ ունեցող երեխաները, մտավոր կամ ֆիզիկական խնդիր ունեցող երեխաները, կարծես թե չէին հաջախում հանրակշտական դպրոցներ, այլ կային որոշակի խնդիր ունեցող երեխաների համար կային հատուկ մասնագիտացված դպրոցներ, բայց նաև կար այստեղ մի շատ կարևոր բաց, երբ երեխաները իրենք կտրված էին հասարակությունից, կտրված էին իրենց հասակակից ընկերների հետ խաղալու, շփվելու հնարավորությունից։ Եվ պետք է ասեմ, որ հենց ներառական կրթությունը երբ ներմուծեց դպրոց, թերևս առաջին հերթին եկավ լրացնելու նաև այդ բացը։ Կառանձնացնեմ բաց թողում ծանր և խորը խնդրով երեխեքի հարմարեցումը դպրոցի պայմաններին, թե միջավայրային պայմաններին, թե մասնագիտական, մենք ունենք այդտեղ նաև խնդիր։ Ճիշտ ասած, սկզբում ուսուցիչներն էին մի քիչ դժգոհում, որ իրենք չեն կարողանում այդ երեխայի հետ աշխատեն, չեն կարող մնացած երեխաներին անտեսեն ու միայն զբաղվեն խնդրով երեխաների հետ։ Ամբողջ Չիրակի մարզում սուրտով մանկավարժ չկա, այսինքն կոնկրետ իսկ պարագայում մեր դպրոցում սովորում է 3 աշակերտներ խուլ և համր, որոնց խիստ անհրաժեշտություն է սուրտով մանկավարժի աճակցությունը դպրոցում։ Օրինակ հաճախում ենք լոգոպեդի, հատուկ մանկավարժի, հոգեբանի երեխանը գնում է, շատ գոհ առաջի դասարանից հետ գնացել ենք, այդպես առաջ խաղացում քիչ-քիչ կա, որ ասեմ շատ է չէ, բայց քիչ-քիչ, այդ արդեն իր կարողությունների հետ համեմատ։ Կան դժվարություններ, չեմ կարող ասել, որ չկան դժվարություններ, բայց դրա հետ մեկտեղ նաև կատարվում է աշխատանք։ Դպրոցները ունեն մասնագետներ, իսկ եթե տվյալ մասնագետը չկա դպրոցում, տարածքային մանկավարժահոգեբանական կենտրոնն է իրենց տրամադրում համապատասխան մասնագետ, որի համակցված, համախմբված աշխատանքի արդյունքում երեխան ստանում է աջակցություն։ Ամենակարևորը, որ ես կառանձնացնեի, այն է, որ խորը ծանր խնդրով երեխաների հետ, որոնք ունենում են հիմնականում ագրեսիվ վարքագիծ, դրա դեմ բողոքում են զարգացման խնդիր չունեցող երեխաների ծնողները, որ իրենց երեխաները գալով տուն կրկնօրինակում են այդ երեխաների շարժումները, խոսքը։ Սկզբից մի տեսակ էին նայում, առաջի տեսանկյունից մի տեսակ էին երեխաներն է, թեկուզ ծնողները, բայց հետո արդեն երեխաները ավելի հոգատար դարձան, ես արդեն 3-րդ դասարանն եմ տխնում, այն ձևին հոգատար են, նոր որ եկանք, իր վերարգուն դասարան աղջիկները ամենքի մեկը մինչև մի բան էին ուզում անել, որ իրան օգնեն։ Սկզբից կարծես թե կար մտահոգություն ծնողների շրջանում, աշակերտների շրջանում, որը շատ շուտ վերացվեց, որովհետև և մանկավարժական հանրույթը, և ծնողական հանրույթը քաշ գիտակցեց, որ այդ երեխաները կարիք գնահատված խուլ և համր հենաշարժողական ապարատի խնդիրներ ունեցող աշակերտներ, աուտիզմով երեխաներ, համարեցինք մեր աշակերտներից մեկը, հարմարեցված ցանհանգուցենք կառուցել, որը մեծ հնարավորություն է տվել հենաշարժողական մասնավորապես ապարատի խնդիր ունեցող աշակերտների համար, հարմարեցված ցանհանգույցը լիարժեք օգտագործվում է, և ասեմ ձեզ, բացի դրսից մենք ունենք թեկահաշտակ նաև առաջահայտից երկրորդ թարգ աշակերտների տեղափոխման, որպեսզի աշակերտը, որը ունեին խնդիրը հենաշարժողական, երկրորդ թարգ բարձրանալուց չունենա այդ խնդիրը։ Խուլ ու համր երեխայի հետ եմ աշխատել 4 տարի, դժվար է եղել, որովհետև շփվելը ժեստերի լեզվով շատ դժվար է եղել և ուսուցիչների համար, և իհարկե նաև իր և հասարակակից ընկերների համար, բայց փորձել ենք դա հաղթահարել այնքանով, որ դա եղել է մեր ուժերի սահմաններում։